Սիրելի հայրենակիցներ, ես երևի սկսեմ տիկին Մարիա Կարապետյանին պատասխանելուց, որովհետև հերթական անգամ չհիմնավորված մեղադրանք հնչեց իմ հասցեին, եւ խոսքը վերաբերում է Ցեղասպանության հուշահամալիրին։ Ես ոչ միայն իմ խոսքերը կրկնում եմ, այլև պատրաստվում եմ այսօր եւ վաղը անդրադառնալ դրան, որովհետև դրանք միանգամայն համապատասխանում են ճշմարտությանը եւ հուշարձանի դիտարկումը այդպես աչքաչափով եւ ոչ պրոֆեսիոնալ մարդու աչքաչափով չի կատարվում։ Այո, իսկ այսօր, թույլ տվեք ավարտեմ, իսկ այսօր քիչ առաջ հրապարակվել է Հայաստանի Հանրապետության ճարտարապետների պալատի 172 անդամ ճարտարապետների հայտարարությունը, որոնք ուղղակի գոչում են դադարեցնել Ցեղասպանության հուշահամալիրի վերականգնումը, որովհետև այո, որովհետև հուշահամալիրին հասցված է մեծագույն վնաս եւ պարզապես հորդորել են դադարեցնել։ Կարծեմ հարցը սպառվեց, անցանք առաջ։ Հիմա ես խոսելու եմ տեսալսողական մեդիայի մասին, ուրեմն այս քննարկվող օրենքի շրջանակներից եւ շատ հետաքրքիր բացահայտումների դուռ բացեց այս նախագծի համահեղինակներից մեկը կրթության եւ մշակույթի այդ երկար անունով հանձնաժողովի փոխնախագահ տիկին Թագուհի Ղազարյանը։ Ի դեպ հիշեցնեմ, որ կրթամշակութային հեռարձակող ալիք է փակվում, որքան էլ տարօրինակ է, զարմանալի եւ տխուր, այս հանձնաժողովի նախագահի եւ փոխնախագահի հեղինակած օրենքով։ Երբ որ ես ոչ միայն իմ, այլև մեր հասարակության անունից արդարացիորեն պահանջում էի բերել հիմքեր, հիմնավորել, թե ինչ վերլուծություններ, ինչպիսի այդ գնահատականների հիմքում ինչպիսի վերլուծություններ եւ ուսումնասիրություններ են ընկած, տիկին Ղազարյանը ասաց, որ ես նպատակահարմար չեմ գտնում բովանդակության մեջ խորանալ, որովհետեւ ունեմ զրուցակիցներ, որոնք շահագրգռված են այդ հարցով։ Ես հասկանում եմ, որ այդ շահագրգռված լսարանը ձեր քաղաքական խմբակն է եւ դուք սպասարկում եք սեփական քաղաքական խմբակի շահերը, բայց ինձանից եւ մեր խմբակցությունից դուրս ժամանակը խմբակցության։ Այո, կա հասարակության մի մեծ զանգված, որը իրավունք ունի պահանջել, թե ինչ հիմնավորվածությամբ է փակվում այս ալիքը։ Բայց տիկին Ղազարյանը տիկին Գալստյան։ 2 րոպե եւս։ Հա, մի վայրկյան։ Ավելացրել եք ժամանակը։ Համեցեք։ Բայց տիկին Ղազարյանը շատ անկեղծ է եղել եւ օրերս Պետրոս Ղազարյանի մոտ անթաքույց հայտարարեց, որ առանց սեթևեթելու այդ բառը իրենն էր, որ այս նախագիծը ուղղված է հենց շողակաթի փակմանը։ Սիրելի գործընկերներ, իհարկե ճիշտ պիտի լիներ եւ արդար պիտի լիներ, եթե այստեղ հնչեր նաեւ նախագծի վերաբերյալ հանրային հեռարձակողի խորհրդի կարծիքը, որը հետեւյալն է, մասնավորապես ժամանակ չունեմ ամբողջը ասելու, կարեւորել է մշակութային ուղղվածության առանձին տեսալսողական ծրագրի պարտադիր առկայությունը եւ նրա գնահատմամբ նման բովանդակության տարածումը հատկապես հանրային հեռարձակողի կողմից անհրաժեշտություն է, հանրային գերակա շահ, պետության պոզիտիվ եւ իմպերատիվ, ուրեմն նպատակադրում ունենալ կրթամշակութային հաղորդումներ։ Ես նույնիսկ շողակաթի անունը չեմ տալիս։ Ի դեպ, կարգավորող մարմինը եւս իմ կարծիքով պիտի այս առումով ունենար իր կարծիքը, թեև ես հանդիպել եմ ոչ պաշտոնական, բայց ՀՌՀ-ի նախագահի ոչ դրական վերաբերմունքը այս հարցին։ Նույնը վերաբերում է մշակույթի նախարարությանը, որովհետեւ պետական ռազմավարության մեջ մշակույթի հասանելիությունը շարունակում է մնալ գերակա ուղղություն։ Եվ եթե դուք փորձեք էլ ինձ, հանրությանը, որևէ մեկին այսպես ապացուցել, թե սա չի տեղավորվում, այս նախաձեռնությունը չի տեղավորվում հայ առաքելական եկեղեցու դեմ ասպատակության այս արշավի դեմ, բնականաբար մերկապարանոց պիտի լինի, բայց իմ կարծիքով սա ոչ միայն եկեղեցուն է ուղղված, այլ մեր ազգային ինքնությանը, որովհետև սա նախագիծ չէ, սա դատավճիռ է, որի հիմքում չկա որևէ փաստարկ, եւ այդ վրեժխնդրության այս սուրը, որ ճոճելով ընկել եք եկեղեցու հետևից, հասկացեք, որ դա մեր ինքնությունն է։ Դուք վնասում եք մեր ամբողջականությունը, մեր միասնականությունը եւ մեր ինքնությունը։ Եւ բավական է այստեղից տիկին Կարապետյան, քիչ առաջ էլ տիկին Ղազարյանը ոչ ճշտված փաստարկները ոնց է կարողանում այստեղ այդպիսի դատողություններ անել։ Ես ձեզ կարդացի 175 ճարտարապետների մոտեցումը՝ անհապաղ դադարեցնել։ Ես գնացել եմ, տեսել եմ։ Ավարտեք, խնդրեմ։ Այ քեզ բան։ Խմբակցության անունից ելույթ կունենա Թագուհի Ղազարյանը։ Տիկին Ղազարյան, բայց դուք չեք գրանցվել։ Ելույթ, հա, եզրափակիչ ելույթ է, համեցեք։ Համեցեք։ Հա, եզրափակիչ, չէ, հիմա խմբակցություն չեք կարող, խմբակցության ելույթից հետո եզրափակիչն էլ կմիացնենք։